ներսից մտնելու, թե այստեղից եք հետևելու կեղծ պատարագին։ Պարոն Սիմիդյան, նախորդ անգամ էլ կարծեք թե ներս չմտաք, ինչու՞։ Թե մտել եք։ Իրավիճակն հարցը։ Այս իրավիճակը ձեզ համար ընդունելի է։ Ոստեղ եմ, այո։ Այսինքն դուք կիսում եք, ամբողջությամբ կիսում եք Փաշինյանի քաղաքականությունը մայրաթոռի դեմ։ Այո։ Պարոն Սիմիդյան, եթե ձեզ համարում եք առաքելական եկեղեցու հետևորդ, որևէ խղճի խայծ չեք զգում այն գործողությունների հետ կապված, որն այսօր իշխանությունն է անում։ Առաքելական եկեղեցու առաջնորդին տարբեր, այսպես ասած, պիտակներ են կպցնում։ Խնդիր չի ձեզ համար դա։ Ինչ պիտակ։ Օրինակ, իր անունով են դիմում։ Լավ, Պիտակ անունով դե դիմել։ Պարոն Սիմիդյան։ Չէ, բայց նա կաթողիկոս է։ Եթե ընդհուպ այդ բոլոր, ներողություն, եթե ընդհուպ այդ բոլոր մեղադրանքները ճիշտ լինեն, ձևը սա է, հա, այսինքն քաղաքական իշխանությունը պիտի մտնի, զավթի, սկզբից Հովհաննավանքը, հետո գնա Մայրաթոռ, ԱԱԾ-ն պիտի գնա Մայրաթոռ, այստեղ պիտի այսպես եկեղեցու դռան դեմ զորքը կանգնած լինի, մարդիկ մարդկանց պիտի բերվեն։ Կարող եմ գալ։ Բայց ձեր մուտքը մինչև այդ արգելված էր եկեղեցին։ Ձեր մուտքը արգելված էր մինչև։ Ասում կարող եմ գալ եկեղեցի, եկել եմ եկեղեցի։ Պարոն Սիմիդյան, հաճախ եք գնում պատարագների։ Ստացվում է, այո։ Իսկ Հովհաննավանք վերջին անգամ երբ էիք եկել, նախորդ կիրակի չհաշված։ Չեմ հիշում։ Եթե Նիկոլ Փաշինյանը չգար, դուք կգայիք։ Շնորհակալություն, այո։